նրանք նույնիսկ երբեմն առաջի կարգի, հա, այդ երկրորդ մասի առաջին տեղերից չեն օգտվել, ասինքն դուք տեսնեք հանձնաժողովների նախագաններին, ասենք 15, 16, 18-րդ շարքերում նստած։ Այսինքն սրանք այս աշխատանքները միշտ էլ կատարվել են եւ հետեւողականներն կատարվելու են։ Ինչ վերաբերվում է կառուցվածքին, հա, գիտեք ինչ, երբեք ինքնանպատակ չպետք է լինի այդ կառուցվածքում կրճատումներ կատարել։ Հստակ պետք է պատկերացնել ինչ խնդիր ենք դնում եւ այդ խնդրի լուծման համար մեզ ինչպիսի կառուցվածք է պետք։ Եթե լսում եք այն հարցադրումները, որոնք կատարվեցին, ասենք միջազգային պրակտիկան վկայում է այն մասին, որ ոչ աշխատակազմում, բայց պարլամենտներին կից գործում է օրենսդրության համակարգման եւ կատարելագործման դիտահետազոտական ինստիտուտներ, որոնք էլ հենց վերցնում են հիմնականում իրենց բեռը, հիմնական բեռը օրենսդրության մշակման, հակասությունների վերհանման, առանձին հարցերի վերաբերյալ փորձագիտական եզրակացություններ տալու, դրանք ոչ թե թողնվում է պետական ծառայողներին, հա, ազգային ժողովում քաղաքացիական ծառայողներին, այլ այդ գործառույթը իրականացնում են վերջիններս։ Այսինքն մենք պետք է նայել խնդիր, հա, ֆունկցիա, գործառույթ եւ դրա համար ինչպեսի օպտիմալ կառուցվածք դու ունես, որպեսզի այդ խնդիրները դու կարողանաս լուծել։ Այս համատեքստում պիտի նայել, թե ունենք ավելորդ հաստիկներ, արդյոք հնարավոր է ավելի փոքր կազմով այդ խնդիրները լուծել, թե չէ։ Եթե նկատեցիք այդ կրճատումները, հա, եթե ինչպես դուք ասում եք, որթե գրված է այն քաղաքականությունը, որ դա փորձել որոշակիորեն սահուն անել։ Հետ ինձ համար բավականին դժվար է անգամ մեկ տեխնիկական աշխատող, լինի այգեպան, լինի հավաքարար, նրան աշխատանքից ազատելը, նույնիսկ այն դեպքում, երբ որ ոչ թե կենսատոշակային տարիքն է 1 տարով անցել, այլ նա արդեն 80 տարեկանի մոտ է, բայց ինքը խնդրում է, որ իրեն հնարավորություն տալ աշխատել, որտեղ սոցիալական վատ վիճակում է, այդ պայմաններում կրկնում եմ, բավականին դժվար է դա անելը, եւ կրճատումներն էլ հիմնականում կատարվել են այն համատեքստում, որ թափուր հաստիկներ են, երբ որ եղել կենսաթոշակի անցնելով աշխատանքից դուրս գալուց, դրանք փորձել են այլևս չհամալրել եւ փորձել սեփական ռեսուրսներով, այսինքն եթե կա մեկ այլ տեղ աշխատող, որը այդ գործառույթը պետք է կատարվի, իսկ այնտեղ հնարավոր էր ավելի փոքր թվակազմով տեղափոխությունների միջոցով այդ ամբողջը անել։ Եվ կարծում եմ հենց այս քաղաքականությունը պետք է շարունակել, որտեղ կտրուկ փոփոխությունները, կրճատումները, երկնում եմ, այդ մարդկանց համար խնդիրներ կարող են առաջացնել։ Չեմ բացառում, որ նաև տարվա վերջին մենք փորձենք ավելի ինտենսիվ կերպով անցկացնել ատեստացիաները, հա, բոլոր ծառայողների, եւ եթե այնտեղ լինեն մարդիկ, որոնք չեն անցնի, ապա այդ դեպքում եւս այդ հաստիկները կփորձենք հնարավորության շրջանակներում դրանք եւս թափուր պահել։ Այս սա է այն հիմնական ուղղություններով հիմնական քաղաքականությունը, ինչ որ արվում է։ Պարոն Թոմասյան, դուք այգեպանների մասին նշեցիք, իսկ փորձագետների մասով էլ շատ են խոսում, որ կարծեք թե փորձագետներն են ազգային ժողովի շատ։ Ես ձեզ օրինակ խորհուրդ կտայ, կհորդորեի, որ աշխատում եք ազգային ժողովում, մի անգամ մեր կանոնակարգը կարդաք, կանոնակարգ օրենքը կարդաք եւ տեսնեք, թե հանձնաժողովների փորձագետները եւ խմբակցությունների փորձագետները ինչով է սահմանված։ Աշխարհին ազգային ժողովի ղեկավարը չի դրանք սահմանում, դրանք կանոնակարգով արդենիս սահմանված են։ Ունենք խնդիր հետեւյալ առումով, որ ունենք հանձնաժողովներ, որոնց ծանրաբեռնվածությունները իական տարբեր են, ասենք պետաիրավական եւ տնտեսական հանձնաժողովները, այսինքն ժամանակավոր։ Այս հանձնաժողովները իրենք տանում են մոտապես 80% այն բոլոր օրինագծերի, բայց նրանք էլ ունեն նույն թվով փորձագետներ, ինչ ասենք այն հանձնաժողովները, որոնք շատ փոքր ավելի են անում։ Այսինքն սա կանոնակարգ օրենքի խնդիր է եւ պիտի հնարավորություն տալ, այսինքն փոփոխությունների պարագայում դա կլինի ազգային ժողովի խորհրդին, դա կլինի ազգային ժողովի նախագահին կամ աշխատակազմի ղեկավարին իրավունք վերապահել, որ ելնելով ծանրաբեռնվածությունից կամ փորձագետներին գործուղել մեկ հանձնաժողովից մյուսը, կամ ելնելով ծանրաբեռնվածությունից որոշում կայացնել փորձագետների թիվը ավելացնել։ Այսինքն այսօր մենք մի այնպիսի լուծում ենք ընդունել, որի պարագայում միայն դա փոխելու միջոցով դու կարող ես դա հասնել այդ նպատակին, որտեղ փորձագետների թիվը կրկնում եմ սահմանված է
անպատասխան օրենքով։ Սատիրի որոշումը սոցիալական բեռը ավելացնելու է։ Գործազրկության մակարդակը բարձրանալու է, որը ունենալու է նաև իր հետևանքները։ Այսինքն, ճիշտ, եթե զուտ, այսպես ֆորմալ առումով նայենք, հա, եթե այդ կրճատումների արդյունքում դրանք լինելու են, բայց ես այդ կրճատումները կրկնում եմ, պետք է դիտարկել հետևյալ առումով։ Ինչ եք առաջարկում, այսինքն, պահել ավելորդ միայն այդ նպատակով, հա, պահել ավելորդ հաստիկներ, հա, միայն երբ որ ինքն էլ չունի անելիք, այսինքն մենք միշտ խոսում ենք, ինձ համար արդյունավետ պետությունը, հա, իր մեր գլխավոր բաղադրիչը դրա մեջ նաև այն արդյունավետ չինովնիկներն են, արդյունավետ կառուցվածքն է, որի միջոցով դու այդ խնդիրները կարողանում ես լուծել։ Ընդհանրապես աշխատակազմը այն իսկապես այդ ամենաուղղված ծախսել ինչ որ աշխատակազմերի հանձնաժողովների մեջ կրճատումներ անելն էր։ Ո՞վ ասեց կրճատումների մասին, ո՞վ ասեց։ Կրճատում մեքենաներից ծառայող։ Ես ոչ մի բան չասեցի, թե ես ինչից եմ ընդհանրապես սկսել։ Ես նկատեցի, որ գործողման ծախսերն են կրճատվել։ Եթե նկատեք, ասենքան առանձին ցուցանիշներով, ես ասացի, որ էներգետիկ ծախսերն են կրճատվել։ Ես ասացի, որ կապի համար նախատեսված միջոցներն են կրճատվել, այսինքն ով ձեզ ասեց, որ սկսվել ենք ինչ-որ դրանից։ Պարոն Թովմասյանի վերջո այն բոլոր առաջարկները ընդդիմության չընդունվեցին եւ դուք համարում եք, որ սա ամեն դեպքում ընդունելի ընտրական օրենսգիր չէ։ Դուք ներերեցում եմ խնդրում, բայց դուք մի բան եք ասում, որը այդպես չի, հետո շարունակում եք դրա հիման վրա հարց տալ։ Դուք ասում եք չընդունվեցին, ես էլ ասում եմ ընդունվեցին։ Ընդդիմությունը բնում է չընդունվեցին, բայց ես էլ ասում եմ ընդունվեցին։ Որ օրնակ։ Այսինքն դու կարող ես ասել 50%-ը չընդունվեց, ես կարող եմ ասել 50%-ն էլ ընդունվեց։ Այն ամենին կոնսենսուս չի հա։ 50%-ը ընդունվեց, իրենք էլ ասում են 50%-ը չընդունվեց։ Այսինքն դերից հիմնական կետերից որը։ Իսկ որոնք էին այդ 5 կետերը, կհիշեք։ Օրինակ ցուցակների մաքրումը, հրապարակումը։ Իսկ ցուցակների հրապարակումը դուք ճանոթ եք։ Եղելա թե չէ։ Դեռ կոնսենսուս չունեմ։ Միջին բաշմեիք չընդունվեց։ Մատնա հետքերի վերջի տարբերակին ճանոթ եք։ Այո։ Եվ այսինքն ամբողջությամբ ինչ առաջարկներ եղել են, չեն ընդունվել։ Նորից եմ կրկնում։ Ժորժ ջան, այսինքն դուք ի՞նչ եք ուզում։ Դուք ուզում եք, որ փոքրամասնությունը որոշի ամեն ինչ։ Եթե բոլորը իրանց ասածները ընդունվի, այդ նշանակում է իրենք են որոշում։ Չէ, քաղաքականությունը հնարավորինի արվեստ է։ Քաղաքականությունում նույնիսկ կա մարտավարություն, հա, որ ես ցանկանամ 100-ը, թեպետ իմ ինձ համար ցանկալի եւ ես գող կլնեմ, եթե դրա 50-ն էլ ընդունվի։ Իսկ ով ասեց, որ երբ որ ես 100-ն եի ասում, ես գիտեի, որ 100-ն էլ ընդունվելու է։ Ամեն դեպքում Հայաստանի հարցով համազեկությունները ոչ են անում, որպեսի շարունակեն։ Որտեղ է այդ միշտ էլ բանակցությունները պետք է շարունակել, միշտ էլ պետք է քննարկումները շարունակել, բայց դրանք չեն կարող անվերջ լինել այս հարցում, որտեղ կա համանadrության համապատասխան հոդված հունիսի 1։ Կարող ենք շատ երկար քննարկել եւ բանակցությունները, քննարկումները, արդյունավետ լուծումները գտնելը, դրանք ոչ թե պետք է անդիմությանը, ոչ թե պետք է իշխանության, դա պետք է մեր երկրին։ Եվ ես կարծում եմ, որ այն մտնոլորտը, որը կա, որը քննարկումների առումով, լուծումների գտման առումով, ես սա համարում եմ աննախադեպ։ Ես չեմ հիշում որևէ ընտրական օրենսգրքի ամենայն դեպս 99-ից այս ամբողջ process-ին մասնակցում եմ, որ այսքան մասնակցության, այսքան լայն շրջանակ լինի եւ, այսպես ասեմ, հա, անկեղծ ասեմ, այսքան հարցեր ընդունվեն։